Բարի օր բոլորին, այսօր պատրաստում ենք համեղ խրթխրթան իտալական թխվածքաբլիթ։ Պատրաստելու համար նախ ձուն և շաքարավազը միասին խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք հալեցրած կարաքը, սոդան, վանիլինը, նարնջի հյութը և նորից խառնում ենք։ Ավելացնում ենք ալյուրը և պատրաստում ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը պատրաստելուց հետո ձեռքերով մի փոքր բացում ենք, մեջտեղում լցնում ենք նուշը, գետնանուշը և մոտ 1 րոպե հունցում ենք։ Խմորը պատրաստելուց հետո բաժանում ենք 2 մասի, մի փոքր երկարացնում ենք, ջեռոցի տապակի տակը դնում ենք յուղաթուղթ, տեղափոխում ենք տապակի վրա, ջեռոցը նախապես տաքացնում ենք 200 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց, մոտ 15 րոպե։ Վելուց հետո թողնում ենք սառչի, կտրատում ենք, շարում ենք յուղաթղթի վրա, ջեռոցը միացնում ենք 180 աստիճան և 10 րոպեով տեղափոխում ենք ջեռոց։ Այսօրվա համեղ թխվածքաբլիթները արդեն պատրաստ են, փորձեք, հույսով եմ կհավանեք, հավանելու դեպքում չեք մոռանում լայքել, բաժանորդագրվել և կիսվել ձեր ընկերների հետ։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։